Եվ ես ուզում եմ հիմա անդրադառնալ նաև շատ քննարկվող բնական գազի գնի փոփոխության խնդրին եւ տեղեկացնել, որ ըստ էության մենք քաղաքականությունը տարել ենք հետեւյալ կերպ։ Առաջինը, կարծում եմ, եթե սխալվեմ, պարոն Բաղրամյանը ինձ կուղղի, առաջինը, տեսեք, հիմա ինչ է տեղի ունեցել։ Տեղի ա ունեցել կալորիականության հաշվարկ գազի գնի մեջ։ Այստեղ ես ուզում եմ ձեզ մի այսպիսի նրբության մասին տեղեկացնել, որ դեռևս նախորդ տարվանից Հայաստանի Հանրապետություն մատակարարող գազի կալորիականությունը փոխվել է, այսինքն ավելացել է։ Եվ ըստ էության Հայաստանի Հանրապետությունում նախորդ 1 տարվա ընթացքում սպառված նույն խորանարդ մետր գազի դիմաց ավելի մեծ կալորիա է ստացվել, այսինքն միավոր ջերմատվությունը ըստ էության ավելացել է, եւ այս հաշվարկը մենք այս ընթացքում արել ենք միայն, եթե չեմ սխալվում, միայն ջերմա էլեկտրակայանների հետ կապված, որոնց նկատմամբ հաշվարկ, որոշակի հաշվարկներ արել ենք, բայց մյուս քաղաքացիների նկատմամբ այդ հաշվարկը չի արվել, այսինքն փաստացի ավել կալորիականությամբ գազ օգտագործվել է, բայց վճար չի պահանջվել։ Հիմա ելնելով հանգամանքից, դուք գիտեք, որ տարբեր հանգամանքներից, գիտեք, որ օրինակ Եվրոպայում 1000 խորանարդ գազի գինը հասել է $2400, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, $2400 1000 խորանարդ մետր գազի գինը, եւ այս իրավիճակում գազի շուկայի նկատմամբ զգայունությունը ավելանում է, եւ մենք միջոցներ ենք ձեռնարկել ըստ էության Հայաստանի Հանրապետության գազի գինը $165 1000 խորանարդ մետրի վրա, էլի համար, էլի խնդրում եմ ուշադրություն դարձրեք, պահպանելու համար։ Եվ այստեղ ավելացել է պարզապես կալորիականության գործակից, որը միևնույն ժամանակ շուրջ 100,000 սոցիալապես անապահով ընտանիքների համար չի հաշվարկվում, եւ գումարած մենք գիտեք, որ որոշակի փոխհատուցում ենք տալիս նաեւ մեր սահմանամերձ գյուղերի բնակիչներին։